Բարև ձեզ ժողովուրդ ջան, ես ուղակի զուտ կազմակերպչական էլի մի երկու բան ասեմ։ Ինչ ընկերներս այստեղ ասեցին, ես համաձայն եմ, ստորագրում եմ յուրաքանչյուր ասացի տակ ու ուղակի ուզում եմ, որպեսզի եթե մենք անում ենք, անենք ամեն ինչը շատ կազմակերպված։ Եթե մենք մեր ձայնը պիտի բարձրացնենք դեսպանատների մոտ, ապա ես իմ գյումրեցի ընկերներին նույնպես խնդրում եմ, որ օրը որ որոշվեց, իսկ պետքա որ այսօր իրիկուն ձեր էջերում գրած լինի երկու շաբթի օրը, որտեղ ենք մենք բոլորովս հավաքվում, ինչ տեսակի նկարներով, ինչ դոկումենտ, խոսքի եմ ասում, այսինքն մանրամասն գրված կլինի մեկ, երկրորդը, այն բոլոր իմ Գյումրիի ընկերներին, ովքեր օրինակ պիտի մասնակցեին Գյումրիում, թող իրենք էլ գան անպայման Երևան, որովհետև դեսպանատները Երևանում են ու անկեղծ ասած կա կլյուչևոյ մի 10 դեսպանատում, որտեղ մենք պիտի գնանք ու մենք պատրաստ պիտի լինենք չհոգնելու, չջղայնանալու, չգիտեմ, համբերատար անել այն գործը, որը իրոք այսօր ամենակարևորն է։ Այո, ես համաձայն եմ, չկա ոչ մի քաղաքական ենթատեքստ մեր արածի մեջ, կա միայն շատ կարևոր բան, մեր գերի ընկած տղեկի ծնողները, մեր զովացների ծնողները, այն ծնողները, ովքեր իրենց երեխաների դիերն են այսօրվա օրով սպասում, պիտի իմանան, որ մենակ չեն մնացել մեր իշխանության հետ, ազին նա ազին չեն մնացել իշխանության հետ, այն իշխանության հետ, որ այսօր բացարձակապես ոչ մի բան չի անում, ավել բան քաղաքական չեմ ասելու, բոլորս ենք տեսել, այսօր մի քանի ինտերվյու էլ բոլորս լսել ենք, որ երկու տեղանոց կրավատներ են առաջարկում տանել այնտեղ հասցնել, չէ, պետք է մեր տղեկին օր առաջ բերել այստեղ, ու դրա համար խնդրում եմ, այսօր իրիկում ո՞նց եք բոլորը տեսել Արմենի, Մհերի ու Հրանտի էջերում գրած, որ այսօր հավաքվել ենք, խնդրում եմ իրանց էջում այսօր երեկոյան հետևեք, թե երկու շաբթի օրը որ ժամին որտեղ ենք հավաքվում ու մեր ճանապարհը ո՞նց է ընթանալու, որպեսզի մեր հարգաժան ոստիկանությունը, որը այսօր մի տեսակ բարիացել է, ուղեկցի մեզ Ա կետից մինչև այն բոլոր կետերը, որտեղ մենք գնալու ենք և պահանջելու ենք, որպեսի այդ երկրների կառավարությունները գործուն միջոցներ ձեռնարկեն, որպեսի Ադրբեջանը ի վերջո ոչ թե այս ամեն ինչը վերացի իր համար ցանկալի շոուի, որովհետև մենք հոգնել ենք բոլորս, թե այստեղի շոուներից, թե այնտեղի, մեր տղեկի կյանքը շոուի չպտի վերացվի, այսի շոու տրում ենը չի իսկականից, ու ես Ժողովուրդ ջան, ակտիվ եղեք, մեջքերդ իսկականից ուղիղ պահեք, հերիքը մենք իսկականից ձեներս կտրենք, հերիքը մենք ուղղակի ստատուսով զինվոր հետ չի գա, ստատուսով պատերազմ չեն կրում, մենք հիմա ամեն օրը, ամեն ժամը գեր կարևորը, այո թող այսօրվանից մեր հայրենակիցները, ովքեր դրսում են ապրում, սկսեն բոլոր իրենց կառավարական մեյլերին գրեն այդ նամակները, մեյլը ուրբաթ շաբաթ կիրակի չի ճանաչում, օրը 5-ատ գրեք, օրը 10-ատ գրեք, 20-ատ գրեք, այդ տղեկը, որ այնտեղ գիշեր ցերեք փակված չեն քնում, իրաց համար 20-ը պատիկ ավելի դժվար է, հաշվեք ձեր ամեն մի նամակը մի հատ պատրոն է, հաշվեք ձեր ամեն մի նամակը մի հատ բրոնզե ժիլետ է այդ տղեկի համար, հերիք եղավ էլի, ոտանավորներ եք Արտասանում, Սաղի Շիրազի ոտանավորները գիտենք, Սաղի Չարենցի ոտանավորները գիտենք, բայց չգիտենք այդ տղեկը ընդեղ ո՞նց է, խնդրում եմ ուշադիր եղեք, հետևեք տղեկի էջերին, մենք նույնպես մեր էջերով կտարածենք ու այդ երթը, որը լինելու է, չի ունենալու ոչ մի քաղաքական ենթատեքստ, ոչ մի, մենք ուղղակի դիմելու ենք բոլոր դեսպանատներին, որպեսզի իրենք տեսնեն, որ մենք ներս չի, որ երկու շաբթի արեցինք, երեք շաբթի չենք անելու, ժողովուրդ 10 օր եկեք գործի չգնանք, ի՞նչ գործ, ես է մեր գործը, այդ երեխեքին հետ բերելն է մեր գործը, 10 օր, նույն օրը, նույն ժամին կհելնենք, սկզբից 100 հոգով կքայլենք, 1000, 10000, 20000, մեր տղեկը հետ պտի գան, ջանդամին ընդեն սրանք, կգնա, չեն գնա, ջանդամին, թող է տերեխեքը հետ գան, այդ հարցերը հետո կլուծենք, կներեք։